Ապա Էթիկը ոչ թե անվտանգության պետն էր, նա Օլիմպիական կոմիտեի նախագահի օգնական էր։ Սարգսյան Արամն է անվտանգության։ Մենք գնում ենք եւ գալիս ենք, ձեր բոլոր հարցերին պատասխանեմ։ Դուք քտի վրա գրեք ամեն մեկը ձեր հարցերը, բարձր ձեզ։ Փոխնախագահ ինչ եք կարծում, պաշտոնը ձեզ կհասնի, թե լուսավոր Հայաստան։ Ինձ ինչի համար եք դա ասում, մենք ներկայացել ենք։ Ես ձեզ խնդրում եմ, ես գնամ, ներկայգրվեմ ու դուզգամ ձեր բոլոր հարցերին պատասխանեմ։ Պարոն Բաբայանին ես չեմ բերել, պարոն Բաբայանին ժողովուրդն է բերել, որ ամենաշատ ձայներն է հավաքել։ Զգուշ, ես հեսա գալիս եմ ձեր հարցերին պատասխանեմ։